Gnade was wie Jiro Love. Հազի մոտ աշխատանքը կավարտենք, հետո դու կշարունակ ես, լավ, դու մի փոքր են կողմանցիր, հորինում եմ, էլի ճիշտ որ ասեմ, որովհետև ես չունեմ այդ լրի համար հատուկ ինչ-որ բան, բայց ես ունեմ տղան, հնարամտություն, գտած կբերես, որ խնդրեմ էդ գար, չնայած ես եմ քո օգնականը, բայց ես հարցում խնդրում եմ ինձ օգնիր, արակ մի գտալ բեր, սով եմ կստացվի, փոքր, նորից եմ սարկում, ես մեկը չեղավ։ Բացի։ Մաստումը մեր։ Չեք կարողանում ասել։ Կար մի հատ էլ փորձենք տոպրակներով։